Երկչուհի դերասանուհի Արփի Գաբրիելյանը լուսանկարեր ապարակել սոցցանցի իր էջերում, որտեղ գրում է այնպիսի հագուստ, որ չերևա կազմվածքը։ Այս լուսանկարից հետո ասեկոսներ են տարածվել, որ երկչուհին հղի է։ Ավելի վաղ նա տեսանյութ էր ապարակել իր էջում, որտեղ գտնվում էր գեղեցկության սրահում, և գրում էր մի շապիկ, որի վրա գրած էր. «Ներսում սեր է»։ Թե ինչքանով է համապատասխանում այս լուրը իրականության հետ, դեռ պարզ չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։